նյարդ ունեմ կուտակված այն դեպքի համար, երբ որ մարդիկ, ասենք, ենթադրենք 100,000 դրամի բարեգործություն են անում, 4 միլիոն դոլարի գովազդ են անում իրանց, այսինքն 100,000 դոլար ծախսում են մի հատ պուլպուլակ սարքելու վրա, հետո 4 միլիոն դոլար ծախսում են լրատվամիջոցների եւ սոցիալական ցանցերի վրա։ Ու բանի բարեգործի բան է այն մեծ սենց դոշի կեսը փակող մեդալները վրեքներից կախած ման են գալիս։ Սա էլի մեր հանրային ընկալման բաների մասին է։ Ես օրինակ որտեղ տեսնում եմ բարեգործություն, ես կներեք արդեն բան ունեմ, ալերգիա ունեմ, որովհետև ես վարչապետի պաշտոնում ես տեսել եմ, թե դա գործնականում ինչ է նշանակում։ Ես ձեզ օրինակ պատմեմ։ Մարդիկ նամակ են գրում, ասում են, բան մեր գյուղի մանկապարտեզը, չասեմ որ գյուղի, չի գործում մեր գյուղի մանկապարտեզը, բա նոր կառուցված մանկապարտեզը սենց ոնց կլինի եւ այլ, հետաքրքրվում ենք, էս ինչ մանկապարտեզ է։ Պարզվում է, որ մանկապարտեզը կառուցվել է բարերարների ջանքերով։ Կառուցվել է, բացումը արվել է, ռեպորտաժները գնացել են, վիուները ապահովել են, լայքերը ապահովել են, կոմենտները ապահովել են, մեդալը կախվել է, անունները քանդակվել է պատերին, ոսկետառ։ Եվ դրանից մի ամիս հետո մանկապարտեզը փակվել է։ Ինչու՞։